Ես TikTok-ում չկամ։ Վերջերս ինձ հաճախ են հարցնում, թե արդյոք TikTok-ում էջ ունեմ։ Նույնիսկ շատերը, ովքեր ինձ ճանաչում են, վերջերս ինձ ցույց էին տալիս TikTok-յան մի էջ, որտեղ գրեթե նույն անունը և նույն կոնտենտն է։ Ամեն ինչ գեղեցիկ է, ուղղակի այդ նմանությունը ինձ դուր չի գալիս։ Ինչու՞, որովհետև շատերը շփոթում են, իսկ այդ մարդը, ով այդ TikTok-յան էջն է վարում, մեկնաբանություններում մեկ-մեկ վիրավորում է մարդկանց։ Իսկ իմ YouTube-յան էջում գրեթե ինձ վատ մեկնաբանություններ չեն թողնում, իսկ եթե մեկ-մեկ թողնում էլ են, ապա ես դա հեռացնում եմ։ Վիրավորանքին նույն կերպ պատասխանելը, ատելությունը, ծաղրանքը իմ հետ բացարձակ կապ չունեն։ YouTube-յան էջս բացել եմ 2018 թվին։ Մոտ 7 տարի է արդեն այն վարում եմ։ Ոչ սիստեմատիկ, բայց ներկայացնում եմ գյուղի կյանքը իր հետաքրքիր կողմերով։ Փորձում եմ ներկայացնել գյուղի կյանքը իր հետաքրքիր կողմերով։ Այնպես որ այն մարդիկ, ովքեր էջ են վարում, պետք է ներկայանան իրենց դեմքով։